Միասին աղոթենք, որ տյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսցե արքայությունքո, Եղիցի կամք քո, որպես հերկինս եւ հերկրին, Ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, Եվ թող մեզ Սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտաբանած, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, Սի քո արքայություն եւ զորություն եւ փառ Ավիթյանս ամեն, Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված, Պահյա, Պահպանիա եւ Որդնյա, ազգն Հայոց, եկեղեցին Հայաստանիայից, բանակն Հայոց, զինվորս եւ զորավարս, եւ առաջին քո կացյալ ժողովուրդն եւ ընտանիքն սոցին, ընդհովանյավ Սուրբ եւ պատվական խաչիքո, Փրկիա, ազատյա հերևել եւ հաներևույթ թշնամվույն, արժանավորյա գոհության փառավորել, ըս Հայր եւ Զորդի եւ ըս Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ Ավիթյանս ավիտերից, ամեն։ Սիրելիներ, մենք այսօր ամենակարևորը աղոթք ենք բարձրացնում մեր երկրի, մեր զոհված զինվորների հոգիների խաղաղության համար եւ նաեւ մեր երկրում յուրաքանչյուր հայ մարդու ստեղծագործ կյանքի նկատմամբ հավատքը վերագտնելու եւ մեկս մյուսի նկատմամբ սիրով եւ հոգատարությամբ մեկտեղվելու, որովհետև մենք այսօր աղոթք ենք բարձրացնում հասկանալով ու գիտակցելով, որ աղոթքը դժվար կացությունից դուրս գալու հեշտ ճանապար չէ։ Աղոթքը դժվար կացությունից ամենադժվար ճանապարհն է դուրս գալու, որովհետև այստեղ պետք է պայքար եւ պետք է նվիրում, պետք է միասնական լինենք, համախոհ լինենք եւ մեկս մյուսի նկատմամբ սիրով լինենք։ Աղոթքը մեր բոլոր խնդիրներ այսօր չի լուծելու միանգամից, բայց աղոթքը եթե արվում է սիրով, մեկս մյուսի նկատմամբ սիրով, աղոթքը եթե արվում է հայրենիքի նկատմամբ սիրով, հնարավոր է եւ կարող է փոխել մեր կյանքը եւ փոխել մեր աշխարհը։ Այսօր աղոթքը մեզ համախմբում է նաեւ գիտակցելով եւ հասկանալով, որ աղոթքը միայն այն բարերը չէ, որ մենք արտաբերում ենք, աղոթքը գործ է, որը որ մենք պիտի իրականացնենք մեր հայրենիքը շենացնելու եւ ի վերջո կարողանալու հանուն մեր հայրենիքի պայծառ ապագային։ Հասկանալի է, որ յուրաքանչյուր մարդ կարող է ունենալ իր կարծիքը եւ իր տեսակետը, բայց սա նշանակում է նաեւ, որ մենք պիտի գիտակցենք, մենք ունենք մեկ թշնամի եւ ունենք մեկ գործ, որ պիտի համախմբված իրականացնենք՝ հայրենիքը կառուցելու, հայրենիքը հզորացնելու եւ ավելի անվտանգ դարձնելու։ Ուստի այս ճանապարհին եկեք բոլորս մեկս մյուսի նկատմամբ լինենք առավել ուրախ եւ կարեկից։ Նաեւ զգուշացնում են անընդհատ եւ կազմակերպիչները եւ ոստիկանները, որ հնարավոր են լինել սադրանքներ։ Ես խնդրում եմ, որևէ կերպ, որևէ սադրանքի մի տրվեք։ Ես խնդրում եմ, եթե որևէ մեկը ձեր մեջ հակառակ կարծիք կհայտնի կամ կհայոյի կամ անպատիվ բարեր կխոսի, խնդրում եմ, սիրով հեռացրեք։ Պետք չէ հակաճառել կամ պետք չէ վիճաբանության մեջ մտնել, որովհետև իրական այստեղ հավաքված յուրաքանչյուր մարդու ցանկությունը, պահանջը ուղված է հայրենիքը շենացնելու եւ մեր հայրենիքում սերը էլ ավելի զորացնելու։ Այդ սերն է, որ պիտի կարողանանք ի վերջո մեր կյանքում դարձնել հիմքը ստեղծագործ կյանքով ապրելու։ Եվ վերջում կուզեմ մեկ օրինակ հիշեմ, նրանք ովքեր որ երբևէ եղել են Արցախում, եղել են Շուշիում, եղել են Ստեփանակերտում, կարծում եմ կհամաձայնեք, Շուշիում միշտ կար հոգևոր խաղաղություն։ Շուշի քաղաքում քայլելիս այդ հոգևոր խաղաղություն էինք մենք վերապրում։ Ստեփանակերտ քաղաքում կար նյութական խաղաղություն,
երբ որ շատ ավելի հանգիստ կարող է իր փողոցով վայել, քայլել եւ վայելել այդ խաղաղությունը։ Հոգևոր խաղաղությունը վերևից հսկում էր Ստեփանակերտի խաղաղությանը։ Այսօր մենք այդ հոգևոր խաղաղությունը վերագտնելու կարիք ունենք։ Շուշին կորցրեցին, բայց այդ շուշին յուրաքանչյուրի սրտում է։ Այդ հոգևոր խաղաղությունը յուրաքանչյուրիս մեջ պետք է վերաարժևորվի եւ պիտի կարողանանք այդ հոգևոր խաղաղությունը վերագտնել։ Թող Աստված իր սիրով, իր օրհնությամբ առաջնորդի մեզ յուրաքանչյուրիս իմաստություն, ուժականություն պարգևի յուրաքանչյուր հայ մարդու։ Մենք պիտի հիշենք, որ մեր թշնամին միայն Թուրքն է, եւ պիտի կարողանանք մեկս մյուսի նկատմամբ սիրով ձեր ձեռքի բռնած համախմբվել։ Թող Աստված օրհնի յուրաքանչյուրիս։